Հայաստանում առաջին քայլերն անող Ռաֆայել ընկերությունը արդեն հաստրել է մեծ ճանաչում ունենալ, ինչպես եվրոպական մի շարք երկրներում, այնպես էլ Ասիայում։ Աշխարհի մի շարք երկրներ հենց այս ընկերությանն են վստահում իրենց համար կարևորագույն շինությունների նախագծումն ու իրականացումը, իսկ հաջողության գրավականը մեկն է։ Ռաֆայել ընկերությունը Հայաստանում ներկայանում է աննախադեպ երազանքի տուն ծրագրով։ Երազանքի տան պոտենցիալ սեփականատերը կարող է զանգահարել Ռաֆայել ընկերությանը և պատվիրել հիմքից կառուցել իր երազանքի տունը։ Ընկերությունը կարող է նաև ինքը հանդես գալ առաջարկություններով։ Ռաֆայել ընկերությունը համագործակցում է աշխարհի ամենահայտնի ճարտարապետների և դիզայներների հետ։ Նախորդային ընկերությունը ստորագրեց մի շարք պայմանագրեր միջազգային հայտնի ընկերությունների հետ, այդ թվում դիզայներական ընկերության հետ, որի շնորհիվ կունենաք ձեր երազանքի խելացի տուն, որը կհոգավորպեսի տունը ձեզ դիմավորի լուսավոր և հարմարավետ պայմաններում, առանց ձեր անձնական միջամտության։ Մենք եկել ենք Հայաստան կառուցելու նորարարական մոտեցումներով, ժամանակակից տեխնոլոգիաներով տներ։ Երեսպատման սալիկները, որոնք մենք օգտագործում ենք, տեսակով յուրահատուկ են, որակով բարձրակարգ։ Մենք օգնենք ցանկացած հաճախորդի կառուցել իր երազանքի տունը։ Վստահեցնում է Ռաֆայել ընկերության կողմից հրավիրված հայտի միջազգային ճանաչում ունեցող ճարտարապետ Վլադիսլավ Գորչիկովը, ով արդեն ընդամենը 3 շաբաթվա ընթացքում Արարատի մարզի մասից համայնքում սկիզբ է դրել նոր շունչ առնող երազանքի տանը, որը նախատեսվում է վերջնական ավարտին հասցնել շատ ծեմ ժամկետներում, ընդամենը 6 ամսվա ընթացքում։ Значит, привнося это современное сооружение, это вы видите реальный дом, который будет стоять на этом фундаменте. Мы хотим привнести в современную армянскую деревню, современные дома. Дома, которые обеспечат автономное, комфортное проживание здесь. Это могут быть и сельские жители, это могут люди, которые приезжают на отдых из России, из других стран, или же армяне, которые проживают в данном случае в республике. Значит, из представленных проектов вы можете видеть, что этот дом включает в себя интересные архитектурные решения – это обслуживаемые кровли, на которые размещаются места отдыха. Вот это особенно на третьем видно в плакате. Да, видно. Значит, кроме того, надо обратить внимание, когда мы говорим о том, что мы привносим в это строительство современные формы строительства, вот о чем я хочу сказать. Вот вы видите этот фундамент, он достаточно компактный, но при этом конструкция его такова, что он выдержит все сейсмические нагрузки, он обеспечит все катаклизмы и долговечное обслуживание на тысячи лет. Здесь применена так называемая монолитная бетонная плита с ребрами жесткости. Кроме того, в строительстве самого дома мы будем использовать современные материалы, как то бетоноблок, который обеспечит сохранность и отсутствие теплопотерь при проживании в нем. Кроме того, вы обратили внимание, что даже сейчас мы показываем, что мы создали ландшафтный уголок. То есть каждый такой участок будет обеспечен уютным, красивым ландшафтом. Кроме того, на участке будут размещены гараж, бассейн, технические сооружения, которые действительно обеспечат комфортное и автономное проживание в нем. Երազանքի տներ նախատեսվում են կառուցվել նաև Էջմիածնում և Հանրապետության այլ հատվածներում։ Արդեն ունենք առաջարկներ ինչպես օտարերկրյա մեր հայրենակիցների, այնպես էլ տեղացիների կողմից, որպեսզի Հայաստանում կառուցենք իրենց երազանքի տունը։ Մեր կառուցածները ունեն 100%-անոց սեյսմակայունություն, ավելին ընկերությունը ձեր երազանքի տան արտաքին երեսպատման, այնպես էլ ներքին հարդարման նպատակով օգտագործում է արտաքինից գրանիտի նմանվող սալիկներ, որոնք պատրաստվում են հատուկ հումքից, հավելում է Ռաֆայել ընկերության ճարտարապետ Խորեն Անանիկյանը։ Строительная компания Rafael является специализированной строительной компанией, которая оказывает полный комплекс строительных услуг, так как юридическим лицам, так же и физическим лицам. Компания высокопрофессиональная, у компании есть высокопрофессиональный штат сотрудников, среди которых специалисты, имеющие большой опыт строительства домов, коттедж, квартир премиум-класса. Преимущество нашей компании это является сильной инженерной и архитектурной командой, профессиональные сотрудники, использование брендовых и качественных материалов, используя новые инновационные технологии.
а также льготной программы. Երազանքի տունը էլ ավելի հարմարավետ դարձնելու համար օգնության է հասնում ՌԴ-ում հայտնի դիզայներական ընկերությունը, որը հարմարավետ տանը փոխանցում է խելացի լինելու հստակ կանոններ։ Դուք մտնում եք տուն, իսկ տան լույսերն արդեն վառված են։ Դուք ուզում եք շերտաբարագույները բարձրացնել, հոգ չէ, դա ընդամենը մեկ հպումով կամ նախապես ստեղծված կարգավորումներով ձեր ուզած պահին կիջնի կամ կբարձրանա։ Խելացի տան հնարավորությունները մեծ են ու բազմազան։ Մենք մտնում ենք ձեր երազանքի տուն հիմքից կառուցելու պահից, իսկ դուրս են գալիս ամենավերջում խելացի աուրայով օշտելուց հետո, փաստում է հայտնի դիզայները։ ՀՀ-ում առաջին երազանքի տան պրոյեկտի և ընկերության զարգացման հեռանկարի մասին ողջ տեղեկատվությունը առաջարկում ենք դիտել Իրավունք TV-ի տեսանյութում։ Կոմպանիա Rafael, дорогие гости, рад приветствовать вас. Меня зовут Виктор. Я руководитель компании ETOR. Уже более 10 лет я профессионально занимаюсь инженерными системами, вентиляцией, кондиционированием. И меня как профессионала пригласили поучаствовать в этом проекте, чему я очень рад, потому что я вижу этот проект очень перспективным. На самом деле я очень удивлен был, когда приехал. Последний раз, когда я здесь был, здесь была еще просто строительная площадка, голое поле. Сейчас, буквально за короткий промежуток времени, здесь произвели хороший объем работ. Под предводительством Владислава, где он? Да. Я его очень хорошо и давно знаю, как хорошего специалиста. Вообще, я наблюдаю за компанией «Рафаэль». Я вижу ребят с горящими глазами, которые, как мне кажется, очень высокопродуктивные, большие профессионалы. И что я еще вижу, что их запала хватит и достаточно для того, чтобы справиться с этой задачей. Для того, чтобы здесь были красивые, эффективные и современные дома в этом месте. Okay, so I'm Philip Ball, architect from the United Kingdom, also doing a lot of work in Russia, so we are quite international. I came across this client, of course, through my time in Russia, and here we are. Please tell us about this project in This project, I mean, what's very interesting, as I understand it, the developer wants to try to create these beautiful new dwellings for, you know, Armenians that potentially live here, but also potentially live abroad, wherever, Europe, America. So they're sitting all, Armenians are everywhere, and it's a way to try to encourage them to have their own little piece of land or and villa and home here back in Armenia. So it's very important that the quality is high, that there's an international understanding of the type of accommodation, the quality, the layout, because actually many of them have money and they're rich, so they will have experienced that internationally. So you need to bring that kind of international experience back this way. Քանի որ շատ հայեր ապրում են արտասահմանում, այս ծրագրի միջոցով մենք ցանկանում ենք տներ կառուցել մեր արտասահմանյան հայության համար, ովքեր որ կկարողանան, որ ունեն լավ գումար, մեր արտասահմանյան հայերը, իրենց համար այստեղ կառուցում ենք բարձր որակի տներ, որպեսզի ունենան ապրելու վայր, այսինքն ոնց որ ոնց ասեմ, հարմարավետ, հա, եւ զրոյից կառուցվող, այսինքն ամենահատակագծից մինչեւ վերջ կազմակերպությունը կառուցում է եւ հանձնում է մեր հայությանը։ Thank you.
Последние два дня в такой погоде работали. Бьем? Бьем. Фундамент. Посильней. Посильней. Чтоб деньги в доме водились. Да-да, и они будут. Все, давай. Так, а где уровень? Я возьму. Да. Спасибо.